Հիմնականը ռակուստ մենք արագ Հայաստանով մեկ տարածել ենք։ Ես հիվանդի վերջնակ տեղափոխում ենք շուտ, ասենք ծաղկազոր, որտեղ իր այդ աշխատում են ոչ պրոֆեսիոնալ կոնտինգենտ, ասենք հասարակ մակրոյի հյուրանոցի կամ տեղափոխման մեկը արագ-արագ շուտ տարածեցինք։ Հետո ինչ արեցին, վերցրեցինք մեծ գումարային դրանտներ, մի ամբողջ համար կահավորեցինք հիվանդների համար լավ կահավորեցինք, ու հետո պարզվեց, որ դրանք ակտուալ չեն։ Այսօր չեն կարող ներման, բայց որտեղ այդ տարածքը հարմար չի հիվանդների համար։ Հաջորդ քայլով ինչ արեցինք, վերցրեցինք քաղաքի մեծ հիվանդանոցները, փակեցինք, կտրեցինք ժողովրդին սպասարկվելու իրավունքից նման հիվանդանոցներում։ Ասենք օրինակ մասին հիվանդանոց, որտեղ գործում է շատ հզորագույն ըստային վիրաբուժության բաժանում, շատ հզորագույն վիրաբուժության բաժանում, ծննդատուն ինչ-որ չափով դեռ պահպանված է իրագործունեցում ծավալում, ու բժիշկները, թե սպասարկող պացիենտները մնացին սենց ինչ-որ անհասկանալի վիճակում, չգիտեն ոնց սպասարկել։ Իրականում այդ ամեն լուծումը շատ հեշտ էր, կարելի էր ուղղակի քաղաքի վերցնել մեծ հիվանդանոցներից, յուրաքանչյուրից մի մասնաճյուղ, ասենք Երևանի հիվանդանոցից, հանրապետական հիվանդանոցից, նույն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցից մի մասնաճյուղ կառուցել COVID կենտրոններ, որոնք յուրաքանչյուրը օդիեր 300 հիվանդի հնարավորություն ունեն այդ օգնակցության։ Ու սպասարկել ամբողջ Հայաստան, միակ Երևանի օգնության։ Կարճ եւ արագ։ Դրա մասին չեմ խոսում, ես ուտ կազմակերպչական թերություններից եմ խոսում, թե ինչի համար արել, ինչ մոտիվներով կարծում բոլորս ու ոչ միայն մենք բոլորս գիտեմ։ Չեմ ուզում երկար խոսեմ, այսօր մեր առողջապահական համակարգը փառք Աստծո արմատներից բաղկացած, քրիստոնեից բաղկացած բավականին ուժեղ է, այդ իսկ պատճառով իմ բոլոր կոլեգաները լքում են երկիրը, շատ արագ, որտեղ շատ մեծ գումարներով հրավիրում են Արտասան, ինձ էլ են հրավիրում։ Ու եթե մի գուցե Արտասան պաշտոնական հայատարություն գնչի շատ կարճ ժամանակում չկարողանա մի մարելի քանի առողջապահական համակարգում, կարծում եմ ես է կլքեմ երկիրը, որտեղ ես այսօր բաց չեմ աշխատում, նորմալ գումար եմ վաստակում, ես վիրաբուժեմ փառք Աստծո, ինչ որ չափով երկրում հայտնի, ինչ որ չափով հնարավորություններով անցած ճանապարհ ունեմ, սկսած ապրիլյան պատերազմով ավարտված մեր այս վերջին ողբերգությամբ, իմ նման դիմացական սֆերայի գործ ունեցող ուժեր շատ քիչ են, անկեղ շատ քիչ են։ Այսօր ես դերում քաղաքականություն չի անում, ինչ որ ուժ քաղաքականություն։ Ժիշտը, երաժիշտը, դասատուն, ինչ որ ուզում ենք կարելի, միած գործը մարդ կրթել։ Ի վերջո, բոլորս գիտեք, եթե անապատի կենտրոնում կառուցենք մի հատ փոքր բուժհաստատություն եւ մի հատ փոքր կրթական համակարգ, դա դուք շատ արագ գյուղ կձևավորեք։ Ինքնաբող կձևավորեք, որտեղ մարդիկ ձգտում են այն տարածքները, որտեղ ունեն մինիմալ բուժ սպասարկման հնարավորություն ու ոչ կրթական հնարավորություն։ Իսկ մենք ինչ արեցինք հակառակ գյուղերից անում ենք ակտուալ չի կարող ես 10 հոգիամ։ 10 հոգի գրանցվում, 30 չի գրանցվում, որ դիմա իր հարավան ուժեշքի մոտ ստանում է խորտակություն։ Մեր երկիրը չունի այդ շարարության իրավունք, մեր երկիրը պիտի սահմաններով հարուստի, սահմանամերձ գիտեր պիտի հարուստին, ոչ թե միակ մոնոքաղաք պետություն ձևավորելիս, կամ ինչ կենտրոնացնենք Երևանում, ինչ առաջնակում է միլիոնոս քաղաքում ունենանք 15 մեծ ու չգիտեմ ինչքան փոքր հիվանդանոցներ։ Իսրայելում ընդհանրապես չունենք, պետք չի ակտուալ չի Երևանում շատ բոլոր դեպքերում։ Իսկ եթե մենք դատարկենք երկիրը, բերենք ամբողջ Երևան, դե դատարկենք մնացած հողերներն ու գիրենք մենք փոքր Երևան պահենք մեզ նրա տերիկա, մի հատ այլ օգտ մի հատ Երևան։ Վերջ։ Շատ չեմ ուզում ծանրացնել այսօր հնչեցին են բոլոր մտահոգությունները, որի մասին մենք շատ բազմիցս զրուցում ենք։ Ուները ասպեց, մեզ սոր շատ կարակ, պետք է շատ մեծ հզոր որույց է մի ուշ, այդ ամենը արակ վերականում է, շատ արակ, շնորհակալություն։